Բարև ձեզ, ես Նարեկ Արապետյանն եմ, այսօր ձեզ կպատմեմ Կոմիտասի մասին։ Կոմիտասը Սողոմոն Սողոմոնյանը ծնվել է 1869 թվականին, սեպտեմբերի 26-ին Քյոթահյան։ Երբ նա 6 ամսեկան էր, մահացել է նրա մայրը, 10 տարեկանում նա կորցրել է հորը։ Երբ նա 6 տարեկան էր, նրա հայրը որոշել էր ուղարկել նրան սովորելու Բուրսա քաղաքում։ Կոմիտասը նրա առաջին երգը նվիրել է մորը։ Նրան ով է պահել։ Նրան պահել է նրա հորական տատիկը։ 12 ամյա Կոմիտասին նրանց քաղաքի հոգևոր առաջնորդը նրան տարել է Էջմիածին կաթողիկոսի մոտ։ Կաթողիկոսը սկսում է խոսել հայերեն, բայց Կոմիտասը չի հասկանում։ Կաթողիկոսը հասկանում է, որ Կոմիտասը չի հասկանում նրան, հայերեն չգիտի, և նա ասում է նրան, այստեղ պեչընթուն է։ Եվ Կոմիտասը սկսում է երգել լույս զվարթ երգը։ Նա տեսնում է, որ Կաթողիկոսի աչքերից արցունքներ է գնում, և նա դառնում է այդտեղի ուսանողը։ Կոմիտասը համարվում է հայկական դասական երաժշտության հիմնադիրը։ Կոմիտասը գրի է առել մոտ 3000 երաժշտության նմուշներ, բայց մեզ հասել են միայն 1200-ը։ Ես կթվարկեմ Կոմիտասի ստեղծագործությունները. Մշոշ շորոր, կռունգ, հայր մեր, կաքավ, ծիրանի, ծար, և այլն։